Ինչու ես իրելի հայրենակիցներ սկսվում է նոր օրը, սկսվում են ամենազանդության նոր ակցիաները։ Այս պահին մեր երիտասարդները ինչպես տեսնում են, ռետրոյում են ամենազանդության Հովանեսն է մեր երիտասարդի ցայնի, երիտասարդները, հզոր երիտասարդները, ովքեր երեք համոզված եմ արդեն տեսած կլինեք, ինչ գեղեցիկ եւ հզոր ակցիա իրականացվեց։ Ելույթի ժամանակ նրա եղբայր թուրքերի ներկայությամբ պարզեցին Արցախի դրոշը եւ գինուր ու աշխարհի հայտարարեցին, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում եւ առանց Թուրքի Հայաստան լինելու է։ Այնպես որ հայի ջան, ոգի մեկ մեր անազանցության ակցիաները վաղ առավոտից արդեն սկսել են, մեկնարկել են տարբեր ուղությունների ծախսող երթերը։ Դուք եք արտնացեք, միացեք մեր ակցիաներին։ Ոստիկաններն էստեղ կան, արդեն կապ են տալի։ Ոստիկանը մետրոյի դռների արանքում կանգնել։ Մետրոյի ակցիան է միացել։ Թուրքիա,
Արցախի դրոշը, որ կանգնացրել էին մեր երեխաների միկրոավտոբուսը, այդպես երանդով պոկում էին Արցախի դրոշը։ Այդ ամբողջ մետրոպոլիտենի աշխատանքը պարալիզացված է։ Կայարանում մետրոպոլիտենի երիտասարդական կայարանում ակցիան ավարտվեց։ Երիտասարդները նստել են վագոնները։ Պրակտիկայի ստեղ չհասնեց։ Բայց հայրենի կորցնելուց իրենք էլ են կորցնելու, իրենք էլ են քրքացնելու։ Կարծեմ քիչ հետո կվերսկսենք որտեղից այդ ոչ մեկ չգիտի։ Մենք որ Նիկոլ